Անունդ նորից արձագանք է տալիս, փոթորկում է հոգիս։ Շարլ Ազնավուրի 101-ամյակի օրը մեծ շանսոնիեի «Ton nom» երգի հայերեն թարգմանության տեսահոլովակի պրեմիերան է կայացել Կինո Մոսկվայի փոքր դահլիճում։ Ես Միկոյի անունը տալով եմ երգել, ինքն էլ իմ պարզվեց։ «Անունդ» երգի տեսահոլովակը ծնվել է երկար ու մանրակրկիտ աշխատանքից հետո։ Խնդրեցինք Արտակին Հերիքյան երգը թարգմանելու հարցում, որ մեզ օգնի, ու ինձ թվում է ինքը փառահեղ կատարել է իր աշխատանքը։ Այդ մասով մենք շատ երկար ճանապարհ անցանք Արտակի հետ, անընդհատ շտկում էինք ամեն վանկի, ամեն բառի վրա կանգ ենք առել ու ընդհանուր հայտարարի ենք եկել ու վերջնական տարբերակը մեզ շատ է դուր գալիս։ Երբ որ ես թարգմանում էի, Ազնավուրին հայերեն թարգմանած Արտակ Հերիքյանը հիշում է, 1.5 տարի առաջ է սկսել աշխատել տեքստի վրա։ Գիտեք, Ազնավուրը, չնայած ֆրանսիացի պոետ է, ֆրանսիացի արտիստ, ֆրանսիական մշակույթի հսկա, հայերս միշտ հայացրել ենք նրան ու միշտ այնքան ենք հայացրել, որ նույնիսկ թվացել է, թե նա հենց հայերեն էլ երգում է։ Երգիչները շատ են ոգեշնչվել թարգմանությունից, բառերը շունչ են առել, երաժշտությունը լեզու։ Ազնավուրյան ոգին պահպանվել է ժամանակակից ռիթմերի մեջ։ Հայերեն լեզուն ինձ թվում է բաղաձայներով լի է ու այդքան էլ երգեցիկ լեզու չի, բայց Արտակը ճիշտ բառեր է ընտրել, բացի դրանից կան հատվածներ, որ ինքը մտածում էր բառերը շատ են, գուցե հնարավոր չի երգել, բայց ես ու Միկոն այն մտքին ենք, որ ցանկացած բառ հնարավոր է երգել։ Ինչպես Շարլ Ազնավուրի իր բոլոր երգերում։ Այո, իր երգերի հիմքում պոեզիան է ու մենք էլ այդ սկզբունքը, բաց սկզբունքից չենք հեռացել։ Անունդ ծփում է որպես մարտակոչ ու դրոշ։ Անունդ ադամամութին փոխվում է ստվերի։ Հայերեն հյութեղ բառերով երգը լավ է հնչում։ Անգամ ռեփի հատվածներ կան, երկլեզու, հայերեն ու ֆրանսերեն։ Շարլ Ազնավուրը շատ-շատ էր սիրում ռեփ, այդ ստեղծագործությունը, ռեպերներին շատ էր սիրում, ու փորձեցինք այդ ամեն ինչն էլ ներգրավել այս ամեն ինչի մեջ ու այնտեղ ունենք ֆրանսերեն հատված, որը էլի վերջում ենք, ոնց որ գլխի ընկել, որ կարելի է լինել։ Ռեպից հետո է առաջ գալիս ֆրանսերեն հատվածը ու այդ հենց բուն երգն է, այսինքն իրական երգն է Շարլ Ազնավուրի։ Ազնավուրը երգում է նաև հայերեն, նաև հայ արտիստների շուրթերով։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։